Ողջույն ընկերներ, կյանքում կարող եք շատ մարդկանց հանդիպել, ում հետ ավելի լավ է գործ չունենալ, այսօրվա տեսանյութի հերոսները իսկապես հրեշներ են, որոնք կարող են ոչնչացնել ցանկացածին, դիտեք մինչև վերջ ու կհասկանաք թե ինչու, դե ինչ, հարմար նստեք, պարտադիր վերցրեք մի քանի քաղցրավենիք, քանի որ մենք սկսում ենք. Գաբի Գարսիա, Բրազիլիայում բնակվող Գաբրիել Գարսիան, որին հիմնականում անվանում են Գաբի, տասնյակ տարիներ է զբաղվում է մարտական մարզումներով։ Աղջիկը սիրում է բրազիլական ջիու-ջիցու և գրեպլինգ։ Սրանք այն սպորտաձևերն են, որում հակառակորդները կոտրում են ձեռքեր և ոտքեր։ Հսկա Գաբիի հասակը մոտ 189 սանտիմետր է, իսկ քաշը 110 կիլոգրամ, ու այդ ամենը մկանային զանգված է, այլ ոչ թե ճարպ։ Նրան նայելուց իսկապես շատ է զարմանում ու հասկանում, թե ինչու են նրա հակառակորդները պարտադիր վնասված դուրս գալիս նրա հետ կրվելուց հետո։ Նա 9 անգամ հաղթել է համաշխարհային կենտրոններում, ներկայացնելով բրազիլական ջիու-ջիցու սպորտաձևը։ Հիմնական հաղթանակները աղջիկը տանում է նոկաուտի շնորհիվ, ինչը նույնիսկ զարմանալի չէ։ Հաֆթեր Բյորնսեն, գահերի խաղ ֆիլմի սիրահարները հաստատ ճանաչեցին նրան, դերասանը տանում է Գրիգոր Գլիգնի դերը, որը այնտեղ մարտական հսկա էր։ Եթե դու չես դիտել ֆիլմը, ապա ասեմ, որ Բյորնսենը իսկապես հրեշ է, նրա հասակը մոտ 207 սանտիմետր է, իսկ քաշը 200 կիլոգրամ, բացի դրանից նա անմարդկային ուժ ունի։ 2015 թվականին Հաֆթերը կարողացավ գրանցվել Գինեսի գրքում աշխարհի վիկինգ մրցաշարում, որը կայանում էր Նորվեգիայում։ Նա կարողացավ քաշ տալ ավելի քան 650 կիլոգրամ քաշ ունեցող գերան, անցնելով 5 քայլ։ Նաև ավելացնեմ, որ անցած տարի Բյորնսենը ևս մեկ անգամ գրանցվեց Գինեսի գրքում, բարձրացնելով 501 կիլոգրամ քաշ ունեցող ծանրաձող։ Կարծում եմ, նրան նույնիսկ կռվել հարկավոր չէ։ Նա կարող է ուղակի վերցնել հակառակորդին, կոտրել ձեռքերն ու ոտքերը, որից հետո նետել աղբը։ Ահա թե ինչու են ֆիլմում Հաֆթեր Բյորնսենին անվանում հսկայական սար։ Էդզի Խոլ, դժվար թե գտնվի այնպիսի մեկը, ով կուզենա հանդիպել այս հսկայի հետ, նա կարողացել է հաղթել աշխարհի ամենաուժեղ մարդը մրցաշարում։ Երբ սկսվեց Էդզիի կարիերան, բոլորը ապշած էին մնացել, քանի որ այդ պահին նա կարող էր 220 կիլոգրամ քաշ ունեցող կացինները պահել երկու ձեռքով ավելի քան 1.5 րոպե։ Հիմա նրա ուժային ցուցանիշները չափը անցել են, նա կարողանում է կքանստել 400 կիլոգրամ քաշ ունեցող ծանրաձողով, իսկ ոտքերով 10 անգամ բարձրացնում է մոտ 1 տոննա քաշ։ Հսկայական չափսերը պահպանելու համար Էդզին օրական ընդունում է մոտ 10,000 կալորիա, լինում են պահեր, որ նա 24 ժամվա ընթացքում ուտում է այնքան շատ, որ դա մեզ հերիք կլիներ մեկ շաբաթ։ Հաֆթերը, որի մասին խոսել էի, կարողացել է 1 կիլոգրամ ավել քաշով բարձրացնել, քան Էդզին, այդ պատճառով մոտակա ամիսները նրանց միջև լինելու է հսկաների մենամարտ։ Կարծում եմ, որ բացի նրանցից, այլևս ոչ ոք վնասվածքներ չի ստանա։ Ֆրանսիս Նգանու, այս հսկան մասնակցել է UFC 2015-ին և հիմա համարվում է իրական հրեշ բոլորի համար, քանի որ գտնվում է առաջին հորիզոնականում։ Հարվածից հետո հակառակորդները այնպես էին ընկնում գետնին, ասես նրանց մեքենա է հարվածել։ Մասնագետները, տեսնելով նրա նոկաուտները, որոշեցին չափել հարվածի ուժը լաբորատորիայում։ Պարզ դարձավ, որ այն ավելի քան 1.3 տոննա է։ Դուք ուղղակի պատկերացրեք, որ նրա ձեռքի տեղը սովորական մեքենա է։ Կյանքում Ֆրանսիսը դառնում է բարի տղամարդ և բերում է տարբեր նվերներ իրեն հարազատ գյուղ, որում բնակվում են բազմաթիվ երեխաներ։ Չնայած այդ սարսափելի հարվածներին, նա շատ է սիրում տարբեր խորհուրդներ տալ երեխաներին և դեռահասներին։ Օլիվեր Ռիխտերս, մեր հաջորդ հերոսը բոդիբիլդեր և դերասան Օլիվերն է, որին անվանում են հոլանդական հսկա։ 218 սանտիմետր հասակ ունենալու դեպքում նրա քաշը մոտ 155 կիլոգրամ է։ Եթե մտածում եք, որ նա կյանքում շատ հաճախ է կռվում, ուղղակի նայեք նրան ու կհասկանաք, որ դա այդպես չէ։
Մարդկանց շրջապատում այնպիսի տպավորություն է ստեղծվում, ասես Օլիվերը ինչ-որ մուլտֆիլմի հսկա է, որը հայտնվել է Լիլիպուտների աշխարհում։ Ասեմ, որ նա ոչ միշտ այդպիսին եղել։ Մոտ 9 տարի առաջ տղան 70 կիլոգրամով նիհար էր, իսկ նրա մասշտաբների գաղտնիքը սնունդի մեջ է։ Առավոտյան արթնանալուց հետո Օլիվերը ուտում է հսկայական ամանով ձվածեղ և խմում պրոտեիններով լի խմիչք։ Այդ ամենից հետո սկսում է պատրաստել հաջորդ ուտեստը ու գնում մարզվելու։ Լիֆիա Ինգլս, ահա և այսօրվա տեսանյութի հերթական հսկան, որի անունը Լիֆիա է։ Հիմա կասեմ, թե ինչպես է նա գրանցվել Գինեսի գրքում։ Նա զբաղվում է մարդկանց նետելու սպորտաձևով։ Այսպիսով, 39 վայրկյանի ընթացքում կինը կարողացել է նետել 10 մարդ։ Ամենաշատը Լիֆիան սիրում է ծանրաձող բարձրացնել ու մենամարտի դուրս գալ տղամարդկանց հետ։ Շատ դեպքերում նա հաղթանակ է տանում, ինչը զարմանալի չէ։ Կարծում եմ, որ չարժե Լիֆիային զայրացնել, դա այնքան էլ հաճելի ավարտ չի ունենա։ Սկոտ Ատկինս, այս տղամարդը կարողացել է հայտնի դառնալ տարբեր ֆիլմերի շնորհիվ, որոնցում նա իհարկե կռվում է։ Իրականում դերասանը ունի շատ հետաքրքիր կենսագրություն, այնտեղ ասվում է, որ նա անմարդկային ուժ ունի և կարողանում է տասնյակ մարտիկների առանց ինչ-որ մեկի օգնության տապալել գետնին։ Սկոտը զբաղվում է ջյուդոյով սկսված 10 տարեկան հասակից, իսկ երբ ֆիլմերում տեսավ Բրյուս Լին և Ժան-Կլոդ Ван Դամին, սկսեց մարզվել ամեն օր։ Այսօր Սկոտը ծանոթ է թեքվանդոին, քինգբոքսին, կարատեին, ջիուջիցուին և այլ մի քանի սպորտաձևերին։ Այս ամենից պարզ է դառնում, թե ինչու են նրան հրավիրում տարբեր ֆիլմերի նկարահանման։ Չնայած այս սարսափելի առանձնահատկություններին, Սկոտը շատ բարի տղամարդ է, որը արդեն մի քանի տարի է զբաղվում է մանկատներին օգնելով, ինչը իսկապես շատ գովելի է։ Էդվարդ Խոտրեն, հիմա ձեզ ներկայացնելու եմ մի հսկայի, որի շնորհիվ փողոցներում հանցագործների քանակը միայն կնվազի։ Դուք ուղղակի նայեք, թե ինչպես է Էդվարդը կառավարում իր մարմնով։ Նա կարողանում է այնպիսի հնարքներ անել, որ ոչ մի ոստիկան նույնիսկ երազել չի կարող։ Զարմանալին այն է, որ մարզվում է զրահաբաճկոնով, զենքով և մի քանի փամփուշտով։ Շրջանում Էդվարդը համարվում է ամենագովելի ոստիկանը և մասնակցում շատ լուրջ առաջադրանքների։ Հայտնի է, որ նա դեռ մանկուց շատ է սիրել սպորտը ու միշտ փորձել է նմանվել տարբեր ֆիլմերի հերոսներին։ Կարծում եմ, որ այսօր Էդվարդ Խոտրենին հաջողվել է հասնել իր նպատակին, ինչը իսկապես շատ գովելի է։ Ինչպես տեսակ երկիր մոլորակում շատ կան զարմանալի մարդիկ, որոնք այնքան են աշխատել, որ ունեցել են անմարդկային ուժ և գեղեցիկ կազմվածք, իսկ այսօրվա տեսանյութը մոտեցավ իր ավարտին։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին ու միացրեք զանգակը, քանի որ հետագայում սպասվում են էլ ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։